չույն մեշացելի հետևորդներ, այսօր անելու ենք challenge, պետք երեխեքը գուշակեն գլիկոլի չիպսերի համերը, թե ինչ գնացինք։ Ուրեմն այսպես Անյան այսօր ահավոր ուրախ է, շատ ուրախ է։ Չիպսերը այսպես հակառակ են, դրա իրենք միայն կարող են գուշակել այս չիպսի համը, որովհետև այս մամա, ջան, բանիդա, հա, տարբերի համերը, պիտի գուշակեք։ Այս համի չիպս, մենակ այս գույնի բանի մեջ կա այս, դրա համար մենք իրանց փակ աչքերով ենք տալու, որ իրանք փորձեն, որ միևնույնը անգամ գույնից չգուշակեն։ Գիտես, դրա համար աչքերը փակ կհանենք այդ մեջից, որ դու համը չգուշակես։ Դե ինչ, գնացինք։ Եվ այսպես երեխեք արդեն ունեն իրենց աչքերի հարմարանքը, չիպսերը բացած դրած է, իրանք անգամ եթե տեսնեն գույները, հիմա դրանք չեն գուշակելու, որովհետև աչքերը փակ եմ տալու, որ իրանք քաշեն։ Հիմա չինգաչունգ ենք անում, ով հաղթեց առաջին ինքնը փորձում։ Մեկից է չինգաչունգը, գնացինք։ Մեկից չի։ Մեկից, մեկից է, որ արա գանենք։ Չէ, չինգաչունգ։ Անյանը հաղթում, փակում ենք աչքերը։ Չէ, մեկից է, որ արա գանենք, փակում ենք աչքերը։ Փակում ենք աչքերը։ Հա, նույն չի փակում աչքերը։ Հիմա Նահիտին տալիս ենք, որ փորձի սրանից։ Դուք տեսեք, թե ինչ է։ Հիմա փորձում Անյան։ Անյան չելենջա խաղում։ Պետքում է քի։ Ահա։ Ես ուզի մի ռոպե մասկասա ինչա։ Ինչա։ Բիկոն։ Օպրի 1-0։ Բացում ենք աչկերը։ Հիմա նույնա փակում աչկերը։ Լավ ենք փակում, որ ոչինչ չտեսնենք տակից։ Ահա։ Հիմա նույնն է տալիս։ Անա, մի խանգարի երա։ Բայց ես ինձ տվին։ Չէ։ Մամա գրասիր, որ ով հաղթի։ Հա, լավ, վերցրու։ Հիմա նույն փակում աչկերը։ Փակի դե կյանքս, որ կարողանաս գուշակել։ Նորմալ է վերը։ Ոչինչ։ Նույն դաղալություն մի։ Լավ, չէ փակ։ Հիմա տալիս ենք փորձի։ Սա։ Նույն փակի աչկերը, ահա, այսպես փորձի։ Դեմ ուշ չտամ։ Այդ իմանալ սիրած համն է։ Քանի ժամ։ Ապրիմ տղեն, ես մեկը քեզ։ Հաջորդը չինգաչունգ ենք անում, գնացինք։ Չինգաչունգ։ Նորից։ Չինգաչունգ։ Նույնը հաղթում աչքեր փակի նույն։ Տալիս ենք, որպեսզի նույնը փորձի ես մեկը։ Փակի աչքերդ։ Սա։ Փորձի։ Սա։ Ձերքի հետ առաջ բեր ու փորձի։ Սա։ Դե դի դես փակում եմ, որ դու չնայես գույնը։ Հա։ Մամ, հակա։ Դա լուսն է։ Փակելն եմ իրականում։ Դաղալություն մի արա։ Ուրա։ Փորձի գուշակել։ Մինայի ոչ մի տեղ փորձի գուշակել։ Ինչ համա։ Որ դաղալություն անես, էլ չեմ փակում։ Չէ։ Ոչ, Անյա փակի աչքերդ։ Բացեմ։ Փակի աչքերդ Անյա։ Ինչ երեցի։ Խորովածներ, չգուշակեցի, փակի աչքերդ։ Դարի, ես խորովածեմ։ Դե չգուշակեցի, հաջորդը անցանք Անյա փակի։ Մի ռոպե։ Համերը պիտի փոխեն, մի ռոպե։ Այո, ես կփոխեմ։ Ան ջուրը խմենք, որ համերը փոխվի։ Հիմա փորձում է Անյան, փակի աչքի հետ Անյա։ Ամեն մեկը դեռ մեկական չիպս ունեք։ Դաղալություն չենք անում, էլի։ Ես նույն փորձում եմ։ Ահա։ Փորձում է Անահիտը։ Սիրած համը։ Սոխը թթված է։ Ապրի մախտիկը, գուշակես այսպես։ Հաջորդը։ Չինգաչունգ ենք անում։ Արագացեք, արագացեք, այսա հաց պետք է ուտենք։ Չինգաչունգ, գնացինք։ Արագ։ Չինգաչունգ։ Ահա, Անյա աչքերդ փակի։ Փակի աչքերդ։ Փորձարկում ենք, այսպես ուրեմն, հիմա Անյային կտանք սրանից, որ փորձի։ Որ ո՞վ է։ Ապր
ես։ Նորից չի դաչում։ Չէ, դինա։ Դե դու չես գուշակե խորովածի համը դե։ Չինգաչունգ են կանում։ Հա, հաջորդը նորինա, փակի աչքերը տղես։ Փակի աչքերը։ Դե ջուրի խմի, որ համը փոխվի պանիրի, որ կարողանաս գուշակել։ Չեմ ուզում։ Դե չես գուշակի։ Չես։ Դե դավայ բերում եմ փակի աչքերը, որ գուշակես։ Մայր, ալայ դարձի 3 հատ չիպսա շահել։ Դու ոչ մի հատ, մի հատ ես ընդամենը շահել։ Փակի աչքերը։ Որովհետև ուշադիր չես։ Նորից է մաման տալիս։ Մամա թող իշանքես։ Դա։ Պանե ջովը։ Ոչ։ Էլի չի գուշակեցիր։ Նորից են չինգաչին գանան։ Դե պետք է գուշակես, ո՞վ է մեղավոր, որ դու չես կամ գուշակես, դավայ։ Մաման, դավայ քեզ հետ։ Դավայ։ Գնացին, չինգաչ ու գրեցարը հաղթել ողելի փորձես։ Էյ, Անիա փակի աչքերը։ Այսօր աչքի չիպսերը բոլորը Անահիտին են։ Փակի աչքերը Անահիտ։ Հիմա տալիս ենք սա Անահիտին։ Մեկը տունի։ Անահիտ ձերքը մեկն է առաջ։ Մեկը տունի։ Ա դե հանցերի։ Պետք է հաղթես, հո տալու չի։ Փորձի գուշակել։ Պանիր։ Ոչ, նորից ենք անում։ Հա։ Մի արա, մի նայ։ Չեմ ասի։ Ասա։ Հիմա նույն աչքերը փակի նույն։ Չինգաչունգ, ի քարտնալ եք չինգաչունգ։ Տղայս դու պետք է խաղաս։ Քո հետնա, փակի աչքերը։ Փակի։ Տղայս փակի աչքերը։ Հիմա նույնա փորձում։ Նույնա փորձում։ Փակի զինդե։ Ան տղայս։ Վերցրա, փորձի։ Փորձի, փորձի։ Տեսնենք գուշակես ինչ համա։ Կարող ես գուշակել ինչ համա։ Գուշակ։ Այ, երկու հատ բառ ասել։ Երկու հատ բառը ո՞րն է։ Դու պետք է գուշակես։ Լավ ասա։ Կամ ինչ։ Դե մի հատ ասա, արա գացիա, մի հատ պետք է ասես։ Ինչի է նման։ Լավ, երկու։ Ես Պանիրով եմ։ Չէ, սխալվեցի, վсё։ Ես երկրորդ շանսն եք քեզ տալիս։ Խորվաթում։ Ոչ։ Բայց խորվաթումնա։ Աչքի, նորից են չինգաչունգ։ Չինգաչունգ են կարում նորից։ Չինգաչունգ։ Նաթեն։ Ահա, փակի աչքերը։ Փակի աչքերը։ Աչքի փակի ուշադիր եղի։ Նորից ենք փորձում։ Վերցրու ձեռքը։ Ան։ Փորձի։ Ոչ։ Պիկո։ Ոչ, սխալվեցիր։ Փակ, նո, հիմա Անահիտնա։ Փակի աչքերը։ Ինչ է։ Փակի աչքերը։ Ինչ է։ Ուրիշ բան։ Հավա, ուրիշ բան ի՞նչ բայ։ Ուրիշ բան բայց ի՞նչ։ Եկոն։ Ոչ, սխալվեցիր։ Չինգաչունգ են կանում։ Չինգաչունգ։ Չինգաչունգ։ Всё, նույնա։ Փակի աչքերը նոյ։ Նոյ, փակի աչքերը։ Նոյ, ուշադիր եղի, նոյ։ Նոյ, ուշադիր եղի, նոյ։ Աչքերդ փակի առաջ բեր ձեռքդ։ Ան։ Դուն։ Արա, գարա, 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 փորձի, փորձի։ Տակ։ Փորձի հասկանալ ինչ համա։ Դու ես հիմա։ Նույն անուշադիր ես խաղում։ Դու խաղը գրվում ես, որտեղ շատ անուշադիր ես։ Համերը չես տարբերում պանիրիում եք եւ ուրիշի։ Որտեղ ուշադիր չես ուտում, փակի աչքերդ Անահիտ։ Տամեմ։ Փակի։ Մենք չգուշակի։ Չի կարա չգուշակի, բան չի մնացի արդեն։ Բեկոն։ Այո։ Մնաց երկու հատ։ Փակի աչքերդ նոյ։ Փակի աչքերդ նոյ։ Բաց։ Փորձի։ Դե փորձի։ Փորձի բայ։ Thank you.
Ոչ, նոյ, պանիրով չկա ընդհանրապես արդեն։ Նոյ, դու կրվեցիր ամբողջ խաղին, որովհետև անուշադիր ես համերի նկատմամբ, պանիրովը ուզում ես… Ես արդեն մեկ, երկու… Անա այդ փակի աչքի, նոյ, չինգաչունգ ենք արում, չինգաչունգ ենք արում։ Ռազ, բան, տրի։ Նորից։ Ռազ, բան, Ha. An. Menat mi at, paki. Mi at menat. Ran Pani, վերջացել է, չկա է պանիր։ Պանիր չկա, նոյ է։ Վայ, նոյն ենքան պանիրը կերած սաղից պանիրի համար։ Այսօր նոյ է պարտվել, ցավոք սրտի, ոչինչ չկարողացավ։ Անա այդ 5 հատ չիպս հաղթեց նոյ մի հատ։ Ցավոք սրտի, ինչ անեմ կյանքս, բայց մենք դաժան չենք, մենք իրա հետ կկիսվենք չիպսերով, չէ՞ այն։ Որքան կուտելու ես սաղթում։ Բա Ան չտխրեց։ Բայց ես մի հատ ինձ եմ նկարելու, ես իմ ծիրած ամեն։ Դե լավ, եկեք չինգաչում խաղանք ու չիպսերը տենանք ով կհաղթի։ Դավայցի։ Տեսնենք գոնե այս մեկ ումը կլինի։ Նե, երեքից ենք խաղում։ Չինգաչում։ Չինգաչում։ Այսօր նոյ արեցի։ Այս էլ կրեց անա այդ էլ, սո։ Թե հավանեցիք մեր տխուր չելենջը այսօրվա, որտեղ պարտվեց նոյը, նոյ դեմքալը։ Ես վեցակում եմ։ Լայքեր տվեք մեզ, որ գոնե նոյին լիքը լայքեր ու լավ բաներ գրեք, որ չտխրի։ Գնացինք, պակա։